Սիրելի հայրենակիցներ, հարցը, որ ես կուզեմ անդրադառնամ, կամ թեման իմ ելույթի հարցի շարունակությունն է, ընդհանրապես պետությունը ինչպես է որոշում իր սահմանը, այնպես որ տիկին Ջուլհակյան, ես զարմանում եմ, դուք ինչի զարմացաք իմ հարցի վրա։ Սա արտաքին հարաբերությունների խնդիր չի, սա մեր ներքին հարցն է։ Վստահ եմ, պարոն Քոչյանը կհիշի, պարոն Բագրատյանը, պարոն Վարդանյանը, բոլոր նրանք, ովքեր սովետի ժամանակ դպրոց են ավարտել, համալսարան են ավարտել, Հայաստանի Հանրապետության տարածքը 29800 քառակուսի կիլոմետր էր։ 29743-ը, երբ կլորացնում ես, դառնում է 29700։ Այնպես որ լեգիտիմ հարց է առաջանում, ուր կորավ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի 57 քառակուսի կիլոմետրը։ Տիկին Ջուլհակյանն ասում է, քարտեզներ կան։ Տիկին Ջուլհակյան, քարտեզը նորմատիվ իրավական ակտ չէ։ Քարտեզի հիման վրա, այո, նորմատիվ իրավական ակտեր մշակվում են։ Նորմատիվ իրավական ակտերից բխում են քարտեզներ, բայց քարտեզը, որպես այդպիսին, նորմատիվ իրավական ակտ չէ։ Եվ ուստի լեգիտիմ էր իմ այդ հարցը։ Երբ հանկարծ 29800 քառակուսի կիլոմետրը դարձավ 29743։ Օրինակ, իմ մոտ ձեռքը արձանագրություն կա, կազմված 88 թվականի հունվարին, ստորագրված Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության և Ադրբեջանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների միջև, որտեղ ուրվագծերի մասին խոսք կա։ Սրա հետևանքով Հայաստանի Հանրապետությանը Զոթքի շրջանում 22 հեկտար հող է ավել հատկացվել։ Ո՞րն է այդ իրավական ակտը։ Լավ, չիմանանք, ե՞րբ է դա կայացվել։ Ե՞րբ է դա կայացվել, որովհետև նաև իմ գործընկերներից մեկը ճիշտ նշեց, Գրանադայում 23 թվականին էլի ֆիքսվել է 29800 քառակուսի կիլոմետր։ Ինչ դպրոց, ինչ դասագիրք։ Դասագրքի վրա հղում չեն անում։ Դասագիրքը հղում անում ինչ որ մի թղթի վրա, որտեղ նշվում է տարածքը։ Եվ դրա համար ես կարդացի հանրագիտարանները։ Հիմա որտեղից այս հարցը ծագեց։ Առնվազն երկու պատճառ կա։ Առաջինը Ալմաթայի հռչակագիրը։ Դուք ասում եք Ալմաթայի հռչակագրով կողմերը որոշեցին, որ նախկին վարչական սահմանները դառնում են պետական սահմաններ։ Սա Ալմաթայի հռչակագիրն է, էս էլ Լևոն Տեր-Պետրոսյանի ստորագրությունն է։ Ես շատ կուզենայի տեսնեի այն պատգամավորին, ով կասեր, որ Ալմաթայի հռչակագրում նման բացահայտ պահանջ կա։ Դա Ադրբեջանի մեկնաբանությունն էր, որ իրանք ներկայացրել էին Կոսովոյի հարցով ՄԱԿ արդարադատության միջազգային դատարանին, ասելով, որ կողմերը ենթադրում էին, թե Ադրբեջանը ինչի է որոշել, որ կողմերը տենց բան են ենթադրել, Ադրբեջանը չի պատասխանում։ Մյուս խնդիրը Քարքեն, Տիգրանաշենը, որը ադրբեջանցիք կոչում են Քարքի։ Միգուցե հենց Քարքեյով է պայմանավորված այդ 57 քառակուսի կիլոմետրը անհայտ շահառուին զիջելը։ Չէ, որովհետև եթե պակասեց 57 քառակուսի կիլոմետր, ում գնաց դա։ Երկրագնդի մակերեսը ոնց որ թե չի փոխվել։ Կարող է ինչ-որ ջրեր բարձրացել են, տարածք են փակել, բայց Հայաստանին դա ոնց որ թե չի վերաբերվում։ Իսկ միգուցե Օվերտոնի պատուհան է բացում, ժողովուրդ սովորեք 29743-ին, 29800-ը մոռացեք։ Եվ ահա դրա համար են առաջ օրվա մեր հարցերը, կոնկրետացեք, խնդրում եմ, Տիգրանաշենի պահով, որը դուք տենց էլ չպատասխանեցիք։ Էս ձեր պնդումներով էլ ավելի է խորանում։ Հիմա մյուս հարցը՝ տարածքային ամբողջականություն և ազգերի ինքնորոշման իրավունք, որովհետև դուք շատ հաճախ ասում եք, ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դուք ճանաչեցիք Արցախը Ադրբեջանի կազմում։ Նախ անդրադառնամ են մի պարզ ճշմարտության, որ երեկ կամ լավ, Երեք հիմնարար սկզբունքների վրա պիտի կարգավորվեր Արցախի հակամարտությունը. ուժի չկիրառում, տարածքային ամբողջականություն եւ ազգերի ազատ ինքնորոշում։ Ի դեպ, ազգերի ազատ ինքնորոշումը նույնպես ամրագրված է Ալմաթայի հռչակագրում։ Իսկ ինչի՞ տարածքային ամբողջականություն եւ ոչ թե սահմանների անխախտելիություն։ Հելսինկյան եզրափակիչ ակտում 10 հիմնարար սկզբունք կա։ Տարածքային ամբողջականությունը զատ սկզբունք է, սահմանների անխախտելիությունը զատ սկզբունք է։ Ես հույս ունեմ, դուք չեք ուզենա, որ ես հիմա այդ սկզբունքների տարբերությունը կարդամ, եւ այդ հարցը չուզեցի էլ տամ, որ չստացվի քննություն եմ վերցնեմ։ Դրանք կատարելապես տարբեր հարցեր են։ Տարածքային ամբողջականության սկզբունքը ենթադրում է, որ եթե երկրները ունեն իրար հետ հակասություն, այդ հակասությունը պետք է կարգավորվի բացառապես խաղաղ, առանց միմյանց նկատմամբ ուժ կիրառելու։ Իսկ ինչով է տարածքային ամբողջականություն, ինչպես է տարածքային ամբողջականության սկզբունքը հաղորդակցվում ազգերի ինքնորոշման սկզբունքի հետ։ Սա էլ այդ հարցը մեզանից առաջ, բայց ի օգուտ մեզ լուծվել է։ 2010 թվականին, երբ ՄԱԿ միջազգային արդարադատության դատարանը իր խորհրդատվական կարծիքը հայտնեց, մասնավորապես 80-րդ հոդվածը իրենց կարծիքի հստակ ասում է, հեսա, չեմ ուզել տպեմ, երկար փաստաթուղթ է, եւ ստեղ հստակ գրված է, որ այսպիսով տարածքային ամբողջականության սկզբունքը վերաբերվում է բացառությամբ, բացառապես պետությունների միջև հարաբերություններին։ 81-րդ հոդվածը էլ ավելի է խորանում, ասում է, չի արգելում, որպեսզի որևէ ժողովուրդ միակողմանի անկախություն հռչակի։ Այնպես որ ձեր պնդումները, որ երբ Հայաստանը Ալմաթայում ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում, սին են, սին։ Տարածքային ամբողջականությունը չի նշանակում, որ Արցախի ժողովուրդը իրավունք չունի անկախանալ։ Դա նշանակում է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են տարածքային ամբողջականությունը եւ այսպիսով իրար նկատմամբ ուժ չեն կիրառում, որը առաջինը խախտեց Ադրբեջանը։ Եվ վերջապես ուժ կիրառելու մասին։ Իհարկե, շատ շոյող է, երբ դիմացի խմբակցության պատգամավորները այդքան բծախնդրորեն արձանագրում են մեր ելույթները։ Շատ շոյող է։ Չէ՞, այստեղ մեր գործընկերները ասեցին, այս մեկը սենց է ասել, այս մեկը սենց է ասել, նույնիսկ գայթակղություն էր առաջանում ասել, բա ներողություն, Ազգային ժողովի արձանագրային բաժնի հացը ինչի եք խլում։ Բայց այդ դեպքում պետք է նաև մի քիչ ավելի ճիշտ ցիտել։ Այո, ես ընդունում եմ, որ ես մի բան սխալ ասեցի, տարի ու կես չէ, կես տարի ա եղել, բայց այդ դեպքում բարի եղեք դուք պատասխանել, թե ինչպես այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը 2020 թվականի հուլիսի 5-ին հայտարարեց, որ Սու-30 ինքնաթիռները անցել են մարտական ծառայության, հերթապահության, պաշտպանելով մեր օդային տարածքի անխոցելիությունը, բա առանց հրթիռների, այդ ինչ մարտական պատրաստության մասին է, ներողություն, մարտական հերթապահության մասին է խոսքը։ Թե չէ նկարները կան, կարող եք նայել, նկարը նկար է, էլի։ Նկարն էլ իրավական, նորմատիվ իրավական ակտ չի։ Եվ մյուս խնդիրը, էլի ինչ որ կապում է, այստեղ գործընկերները համեմատում էին 17 թվին բյուջեն այսքան ա եղել ռազմական, 18-ին այսքան, 26-ին այսքան ա նախատեսված եղել, չգիտեմ ինչքանով կծախսվի։ 17 թվի համեմատ դոլարը արժեզրկվել է։ Եթե հետ գնանք, ապա 1.4 միլիարդը դառնում է 1 միլիարդ։ Եթե նայենք համաշխարհային գների, ներողություն, զենքի համաշխարհային գների փոփոխությունը, պայմանավորված ռուս-ուկրաինական, հիմա արդեն Ամերիկա, իրանական եւ պլյուս իսրայելական հակամարտությամբ, ապա գները, չգիտեմ, մեկին 5 թանկաց կլինեն ամենակիչը։ Կարծում եմ մեկին 5 թանկաց կլինեն, թանկացած կլինեն։ Այսինքն 1.4 միլիարդը այսօր մոտ 200 միլիոն է 10 տարի առաջվա գներով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նիստը վարողի իրավունքով ես արտահերթ ելույթ կունենամ։ Կզարմանայի, ազնիվ խոսք, կզարմանայի, եթե Ձեր պատվին, պարոն Խաչատրյան։ Դուք ինձ չհիասթափեցրեցիք։